Ժողովրդագրական գործընթացները իրենք շատ իներցիոն գործընթացներ են եւ ինչ լուծումներ են որ տրվի պետք չի սպասել միանգամից շատ արագ դրական փոփոխությունների։ Սովորաբար ժողովրդագրական փոփոխությունները իրականացվում են շատ երկար տարիների ընթացքում եւ դրա համար չկա մի հատուկ գրված դեղատոմս։ Դրանք շատ բազմավոլոր, բազմաշերտ գործողություններ են, որոնք ընդգրկում են սոցիալ-տնտեսական, առողջապահական, կրթական, բարոյական բոլոր ոլորտները եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ժողովրդագրության հիմնախնդիրները պետք է մտցնի յուրաքանչյուր ռազմավարության մեջ։ Այդ դեպքում նոր հնարավոր կլինի հասնել դրական արդյունքի։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։